Պարզ Նիկոլ Փաշինյանը հրաժարական է տալիս եռյակը առաջադրում է իր թեկնածուին վարչապետի, որը հանգեստում է բախումներին։ Դեպաբար չարժի տալ հրաժարական։ Կառավարությունը նախաձեռնում է պլեբիսցիտ, այսինքն հարցում ժողովրդին. Ուզում եք արդյոք արտահերտությունները ինչեր տարել վերջ։ Ժողովուրդը գրավոր ձևով, այսինքն այսինքն թե այդ 250 ստորագրությունը։ Չէ, հանրակրվի հետ կապ չունի։ Շատերը հանրակրվի համար պիտի գնանք ոչ սահմանադրության, սահմանադրությանը մեկնաբանության, չէ։ Այսինքն հանրակրվի հարցում պարզապես ժողովրդին, որտեղ գերագույն իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Մարդիկ գնում են ընտրատեղա մասերում ստորագրում են այդ ձևով, չէ՞։ Կամ մյուս տարբերակը, որը երիտասարդներն են նախաձեռնել, ինձ էլ դիմել են եւ ես էլ իրենց կօգնեմ, որպեսզի ժողովուրդը տարբեր տեղեր կդրվեր սեղաններ, կգա, կստորագրի անուն ազգանուն իր տվյալները կթողի։ Նրանք ովքեր ուզում են, որպեսզի արտահայտ տնտրություններ լինի, հետեւաբար են բոլոր խոսակցությունները, որ փողոցում 50,000 մարդ հանգնաժողովրդի մեծ մասը կողմ չի արտահերտ ընտրություններին, կարելի է փաստաթղթերով ապացուցել, մեծ մասը կողմ է, թե կողմ չի։ Խնդիրը հետևյալն է, որ նախ առաջին 5 ամիսը մենք կառավարության գործունեության ցույց տվեց ամեն դեպս, որ այս կառավարությունը չի կարելի վստահել ընդհանրապես ընտրություններ անցկացնել, իսկ իհարկե իշխանությունը պատկանում է ժողովրդին, բայց ոչ թե հրապարակի ժողովրդին, այլ ժողովրդին։ Եթե հիշում եք, ասենք փետրվարի ապրիլի 23-ին համաժողովրդական տոնախմբությունը այդ ձևով էր պետք գնալ ընտրությունների, ոչ թե ասենք սևերով, սպիտակներով կամ չգիտեմ, բացատրեք այդ մայիսի 8-ին լավ չասած։ Մայիսի 8-ին վերջի պահին, հանեսի 8-ին վերջի պահին իհանում էր ընտրություն։ Իսկ դուք չեք մտածում, որ ազգային ժողովը ալտերնատիվ է առաջադրելու։ Չէ, վերջի պահին ինքը երկրորդ անգամ քվեարկելուց արդեն որ ինքը քվեարկվում է, այո, այդ ժամանակ եթե հանում էր տեխնատոզունը ավտոմատ, այսինքն ոչ ավտոմատ, ոչ ազգային ժողովը նրա փոխարեն ուրիշ։ Չէ, արդեն մեկ չէ, կներեք, առաջադրումները արդեն եղել էին, վերջացել էր առաջադրումները, այսինքն բարգավաճը առաջադրել էր, ասեմ դրանից հետո վերջի պահին, ինձ որ ինքը այդ սցենարը ինքը ասում էր Նիկոլ Փաշինյանը միջև այդ պահը։ Ես հասկանում եմ, որ դուք հիմա ուզում եք, որ ասում եք, արդեն անցել եք այդ դաշտը եւ ամեն ինչ անում եք, նույնիսկ ասենք լինելով արտակարգ լիազոր դեսպան, ասենք ուղղակի բամբասանտերի մակարդակով ասենք արտահայտություններ եք անում։ Օրինակ, օրինակ ասենք կապված Ռոբերտ Քոչարյանի որդու հետ, որ ասում եք, ես դա կարող եմ կապած չեմ։ Ես այդ մարտիկ ունեմ, մարտիկ կդա փոխանցեմ, որ ստանեն ԿԳԲ-ի պատվանը, տանեն ԿԳԲ-ի պատվանը։ Դա եք իմացել։ Ես իմացել եմ այդ ժամանակ, որ դա չեք ասել, որովհետև վախեցել եմ, որ հաջորդը ես ԿԳԲ-ի պատվանը։ Ինչ մնա դիմել Նիկոլի չեք վախենում, դրա համար դից եք ասում։ Նիկոլի չեմ ասում։ Ինչ եմ 2006 թիմը դուք եղել եք։ Ուզում ասեմ, մի ձեր ձենը չի լսվել ոչ մի անգամ։ Հետո էլ ասեմ, հասկացան, չի լսվել, որտեղ ձեր ասած հենց բայց դինամիկությունը։ Չէ, կներեք, այդ ժամանակ պայքարողներ են եղել, այդտեղում մենք ենք պայքարել։ Հիմա շատ քիչ։ Չէ, հիմա կներեք, Նիկոլ Փաշինյանի, այսպես ասած, կողքը կանգնելու այցեքարտը դառնում է Ռոբերտ Քոչյանի կամ իր ընտանիքի մասին որևէ բան։ Չէ, դա լուրջ չի։ Գիտեք ինչ, սա հազար ներերեգություն։ Թեման գա։ Չէ, ես ուզում եմ ասեմ, չէ, խնդիրը հետևյալն է։ Ժողովուրդ համասեն ես ասում, ես դատարանում տա կապած եմ, համասեն, չէ, կամ բացի, չէ, դեպի դա ի ժամանակ հաշտուն չեք ունեցել։ Չէ, ունեցել։ Հետո չէ, հիմա ի՞նչ ունեք, չէ, հիմա ի՞նչ ունեք։ Եթե դա հիմա ի՞նչ ունեք, եթե դա չեք բացում, իրար չեք բացում։ Ես արդեն ասում եմ, չէ, հիմա եթե կներեք, ասենք խոսակցություններ կան, որ դուք 2006-ից չեք վերադարձել Հայաստան, ճիշտ է։ Վերադարձել ոչ չէ։ Չէ, դրա համար ասենք դուք հետագայում այդ համակարգում չեք։ Չէ, ես վերադարձել եմ, ես նշանակվել եմ խորհրդական, մնացել եմ մի քանի ամիս, դիմում եմ գրեմ մի տարով դու, որտեղ գիտական գործունեության զբաղվում եմ, ուսումնասիրել իրավարար եմ, իմ դիմի մեջ այդպես էլ գրած է։ Մենք այսօր իրավունք ունենք երկիրը տանելուց։ Դուք ինքներդ եք ասում, կգնա բախման։ Այսօրվա պարլամենտը, Եվրոպա, այսօրվա պարլամենտը ոչ մի բանով չի խանգարում այս իշխանությանը, որովհետև ցանկացած օրինակի, ցանկացած հարց, երբ որ մտել է պարլամենտ, պարլամենտը որևէ խոչընդոտ չի ստեղծել։ Ուղղակի ստեղծել։ Այսինքն, չի կարա ստեղծել, որտեղ պարլամենտը ոչինչին եւ ոչ մեկին չի ներկայացնում, բացի պարլամենտի։ Հենց դրա բանը պարլամենտի արդյունքները ընդունել է Նիկոլ Փաշինյանը, որը հիմա չի ընդունել, բայց կարող է ընդունի։ Այս պարլամենտը կներեք, մենք ենք ասել, որ լեգիտիմ չէ, բայց Նիկոլ Փաշինյանը վերցրել է մանդատները, դաժե հանրաժողովի նախագահ ունեցել, այսինքն դուրս է գալիս մեր ազգը, այլ
ոչ մի, այսպես ասած, մարդ չի ծնել, եթե Նիկոլ Փաշինյանի կուզածը չեղավ, մենք պիտի անպայման գնանք քաղաքացիական պատերազմի, սա է, չէ, դուք ասում եք պիտի, եթե Նիկոլ Փաշինյանը հրաժարական տվեց ու ինքը հանկարծ իր կամքին հակառակ պարլամենտ ընտրեց, իր կամքին չէ, ժողովուրդը կներեք, այդ նույն ժողովուրդը ես նորից հիսա թողեցին, ովքեր են այդ մարդիկ, հրապարակի ժողովուրդը ում ա ձայն տվել 2017-ին, ոչ մեկին, ղերցել են, ասենք ամսի տվեց հրաժարական, այսինքն ընտրեց վարչապետ, պարլամենտը ընտրեց վարչապետ, ինչ ա լինելու, կարա՞ք ասենք այդ դեպքում կտեսնենք, իհարկե ես չի հաշվում, ես ասում իմ ենթադրությամբ լինելու է բախվում, ժողովուրդը մտնելու է ազգային ժողովի շենքը եւ հաշվի առնար տեսնի նրանց հետ ու մեդ որ հետեւաբար կներեք դրանից խուսափելու համար, դրանից խուսափելու համար ասում եմ, ես ճիշտ հարցնեք, անենք, ի՞նչ հարցնի, ժողովրդի 18 թվին հարցրել եք եւ պարլամենտի եղած բոլոր ուժերը, այ դուք եմ չգիտեմ այդ ընդդուստների մասին ի՞նչ եք ասել, չգիտեմ, չեմ հիշում, ամեն դեպքում չեք խոսացել, այո, այն դուք ավելի շատ արտակինի մասն եք խոսացել, թե ավելի չեք խոսացել, ճիշտ է, հիմա 18 թվին ասենք կատուլեմ ընտրությունները բոլոր այդ 4 խմբակցությունները ընդունել են։ Նիկոլ Փաշինյանը ընտրական օրենսգիրք երբ որ քննարկում էր, ապա կարևոր չի ռեյտինգայինը։ Սահմանադրությունը ասում է կետ կատեգորիայի։ Հասոտ թվերը վարչապետը, միրոբե։ Վարչապետը գերլիազորություններ ունի։ Այսօր վարչապետին տվել են գեր վերսել ասել։ Փոխել է 20 միրոբե։ Փոխել։ Մի փոխեք, միչեք փոխելը Հայաստանում ստեղծեք մտնոլորտ, որ նորմալ ընտրություն է։ Այս խորհրդարանում մտնոլորտ ստեղծեք։ Խորհրդարանը ինչ անի, խորհրդարանը պետք է լուծարվի նոր խորհրդարան։ Իսկ եթե դուք ասում եք, որ չի խանգարում, խորհրդանը խանգարում է։ Ինչո՞վ է խանգարում։ Միակ հարցը։ Հենց այն գոյությամբ, հենց այն գոյությամբ, որ այդտեղ նստած են մարդիկ, որոնք եղել են նախկին իշխանության սպասավորները եւ առաջին սպասարկները։ Հիմա 1300 Ֆելիքս Թոլակյանը նախկին իշխանության սպասավոր, չէ՞, սպասավոր է, բայց մարդը որ դներ եք ձայն եք տվել Նիկոլ Փաշինյանին առաջին փուլում մաքրվավ, տարբերվավ։ Ո՞րն է տարբերությունը։ Ո՞րն է տարբերությունը Ֆելիքս Թոլակյանի։ Տարբերությունն է, որ Շարմազանովը դներ եք, Շարմազանովը իմ համար չնայած 1000 անգամ քննադատել եմ։ Շատ ավելի հարգանքի արժանի մեկնա, քան Ստեփանիկ Ստոլակյանը ձեր համար, բայց ես ժողովուրդը թող նորմալ մարդը, եթե մտածում ա 6-ը ձևի փոխում են, այսօր Նիկոլ Նիկոլ գործողների 60%-ը Ձեր Սարգսյանն էին գոռում։ Ես ընդհանրապես գտնում եմ, որ մենք պիտի ունենանք անցյունային խորհրդարան, որը ձեր ասած բոլոր ընտրական օրենսգիրք, սահմանադրական փոփոխություններ ուսը ինքը իրականացնի 1-2 տարվա մեջ, բայց ոչ ավելի քան անցյունային խորհրդարան։ Սա անցյունային չի, սա մնացորդային խորհրդարան, անցյունային չի, սա մնացորդային խորհրդարան, գիտեք, այդ մնացորդային խորհրդարանով Նիկոլ Փաշինյանը ընտրվել, ախի մոռացեք։ Եթե բարգավաճ այսօր գներեք, որ ասում է թուրը քաշել են, արցակվել են Ծառոկյանի վրա, եթե բարգավաճը չառաջադրեք Նիկոլ Փաշինյանի 1-րդ, ի՞նչ է լինելու։ Չգիտեմ ինչի առաջադրեց։ Չէ, դուք ասեք ի՞նչ է լինելու, դուք վերնից ասում եք։ Դուք հարցրեք ի՞նչ է լինելու։ Ձեզ եմ ասում, ասում, չեմ ասում լինելու, լինելու եղա փոխություն։ Էսիք հիմա չեմ մնալ։ Եղա փոխություն է լինել։ Հարցակվելու էին ծեծի։ Հա, գուցե հարցակվելու էին։ Ես չգիտեմ, դուք իր ժողովրդին ասեք։ Ես ժողովրդի մեջ կանգնած եմ, ժողովրդին ասում եմ, պարոն Պատյան, ամսի 2-ին դրությունից է։ Հենի քեղավ, գնան գլուխները ջարդեն։ Մի կերպ եմ համոզել ժողովուրդը, չէ՞, ցավները տանեն։ Սպասեք, դեռ ամսի 8-ը կա։ Դուք հիմա եք նայեք, ասելով կներեք պարոն Պատյան, պարոն ուզում եք Նիկոլայ Դիվինի վեդրո։ Շատ լավ, ամենից եք ասելով չեն կանել։ Դե լավ, հիմա եթե ուզում եք ում ասած հետեւյալն է։ Ես տեսնում եմ, որ մեծ վտանգներ կա վարչապետի հրաժարականի ճանապարհով խորհրդարան ուզարման մեջ։ Բախումների վտանգներ կա, որ ես չեմ ուզում։ Դրա համար ես ասում եմ, իմ ճանապարհն ունեմ, առաջարկում եմ։ Իմ հասարակությունը կընդունի, չընդունի, ուրիշ հարց է։ Մենք չգիտենք ինչ կլինի։ Դուք հիմա ես պարոն Պապյան, իմ ասածը հետեւյալն է։ Թող որևէ թուղթ ստորագրեն, ապսատին նշեն, ասեն Գառնանը, աշխարհը չի փլվել, որտեղ եթե դերերը եկավ վրա, որտեղ որովհետև կներեք ծմերը Նիկոլ Փաշինյանի վարկանիշն ընդնելու է, որտեղ ծովերը անջատումներ են անել։ Ով Գազպրոմը գազն անջատելու, էներգետիկայի գծերին էլ Սամվել Կարապետյանն էլ բանը անջատելու, էլեկտրագործությունն անջատելու։ Դե եթե Սամվել Կարապետ, գներեք, դուք ասում եք արտահայտ ընտրություն։ Այո, ես Նիկոլ Փաշինյանի, ես Նիկոլ Փաշինյանի, գներեք, ես Նիկոլ Փաշինյանի խորհուրդ կտամ, չգնալ շուտ ընտրության, ասեմ ինչ, ես ձեր ասած
նույն Կարապետյանը կներ, Լորիում, ինքան դեն կհավաքի, որտեղ շատ գործա։ Չէ, Նիկոլ Քաշը տեղին է գնալու։ Արտակողը դիտում է, բայց ես ուրիշ եմ հավաքի, չէ, բայց ես ուզում եմ ասեմ, այս մտնոլորտը սև սպիտակ, բազում է Նիկոլ Փաշինյանի համար ամենասպիտակը Ալիևն է։ Դու գոնե արտակինի հետ կապված, մասնագետ եք ու լավ մասնագետ եք, կաննեք ասեք սխալները, ինչի՞ չեք ասում։ Որովհետև ինչ որ մինչև պարլամենտն է խանգարում, այո, պարլամենտ։ Այսինքն ի՞նչ անում պարլամենտը։ Ես ուզում եմ, ես ուզում եմ խորհրդարան լինի, որը կարտացոլի հասարակության մեջ արկա քաղաքական տրամադրությունները, որտեղ այո, որտեղ խորհրդարանն ի վերջո ձեր ասած որոշում շատ հաճախ։ Պարոն Պապյան, մենք արտակինում դեռևս կադրային փոփոխություն չէ, այսինքն դրանք արտակինում չի կատարվում։ Իսկ իխում են դրան հատակին դրել են գրպանները, չէ, ասենք լիֆտում են հանդիպում, լիֆտում են պայմանավորվում, հետո գալիս են կրակոցալ։ Դե այ մարդը ինչ պատասխանեց։ Որ հա։ Որտե՞ղ է մարդը։ Չէ, ես ասում եմ, որ եթե դա պիտի, ասենք արտահերթը պիտի գնացվի, ապա պիտի դա գնացի ոչ թե հիմա, որովհետև կկրկնում։ Առայժմ ես 5 ամսվա մեջ Նիկոլ Փաշինյանը վստահություն չի ներել շնչում։ Մեծ գայթակղություններ կան, ձմռան ընթացքում գեներացնելու դժգոհություններ, ստեղծելու իրավիճակ, որպեսզի այդ մինչև ձեր ասած մայիսը, որը արվելու է արտաքին թշնամուն հրարելու ճանապարհով, արվելու է հովարային անջատումներով, արվելու է արեստական գների թանկացմամբ։ Դիմորը դեք ո՞նց է դես բանաց։ Այո, ասում եմ, որտեղ ես էլ իմ հաշվարկում ունեմ։ Այսինքն իմ հաշվարկը ունի ախտուր մեթոդներ դես։ Որի ոնց է դատի տանու տարբերակ չկա, որտես դատի տանու։ Չէ, ոնց ինչը ոնց է։ Չէ, ասում եք արտակին ինչ է անելու, չէ, արտակին ո՞նց են անելու։ Այսինքն ո՞վ է գնալու Ալիևի հետ խոսա կամ ո՞ւմ է դեր խոսալու, ասեք։ Ձևակերպեք եք դին։ Ո՞ւմ է դեր խոսալու Ալիևի հետ։ Ո՞վ։ Պարոն վերևներում նստած մարդին Պուտինը, Պուտինն էլ ուրիշ մեկն է ասելու, հենց ուզում ես ամեն անուններն ասեմ։ Հետևաբար, որպեսզի գայթակղություն մի րոպե, որպեսզի գայթակղություն չլինի երկիրը տանելու փորձությունների ու փորձանքների ճանապարհով ձմռանը, այսինքն իմաստազուրկ դառնա դժգոհության գեներացումը, եւ երկիրը փրկել փորձանքից, պետք է մինչեւ ձմեռը, մինչեւ ծրտերն ընկնելը, անել արտահերթ ընտրություններ, որ այդ բանը գայթակղությունները զրո յանան։ Այս մարդն է ձեր ասած այդ պլեբիցիստին մասնակցելու, այդ մարդիկ է Հայաստանի ապագան դերերը, Նիկոլ Փաշինյանը այս աստուց վերևից չի եկել, Նիկոլ Փաշինյանն է գնել, որը սխալը շատ կարևոր է, ինձ սխալը արել։ Նիկոլ Փաշինյանը մարտի 1-ին գրգռել է ժողովրդին, ինքը փախել է, գներ, եթե ինքը անմեղ է, մենք ո՞նց են 96-ին այդ դեպքերից հետո մենք եկել ենք, ես տուն եմ գնացել, փախել, արտահայտության վրա վստահություն չունեմ։ Այսինքն հենց արտարդացումը, իսկ հիմա Նիկոլ Փաշինյանի արտարդացությունը այդ ԱԱՀ-ի եւ բանի հետ կդեկ եկեք նորմալ նորմալը չէ, բանի դեր Նիկոլ Փաշինյանը adekvat չի, դեկ դեր ժամանակի դեկ բանի դեր իր աչքին պատտվում է, հատակը դառնում է պատ, ասֆալտը դառնում է պատ, այդ մարդուն չի կարելի դստալ։ Մեր սահմանադրությունն ասում է, հա, բոլոր քաղաքացիներ իրավ հավասար են եւ ունեն միջավայր, մայր են հայում, հայր են ակապ ունի, հայրը հայուն դատի տվեք, բայց ինքը ունի ձեր նման, իմ նման մի հատ քվե, եւ թողեք թող ժողովուրդը ինքը որոշի ով է վախը տվել։ Այո, ժողովուրդը որոշեց, որ Քրիստոսին պետքա խաչել Բարաբային արդարացին, լավ արեց։ Հարցրեք ժողովուրդին, ես այնտեղ չեմ եղել, որ քվյարկեի Քրիստոսին խաչել։ Ես չգիտեմ։ Դուք ինձ 2000 տարի արծ եք տալիս, ես չի մանուկներն ինչա։ Ես ասում եմ, այսօր ժողովուրդն է որոշել։ Այսօր ժողովուրդն է որոշել, եւ որևէ մեկը իրավունք չունի գնահատական տալու, ասի որ ժողովուրդը սխալ է որոշելու։ Թողեք նոր ժողովուրդը որոշի։ Կարելի է ժողովուրդը։ Միոպե, կարելի է միայն փաստերի արկայության դեպքում քննադատել ընդհանրությունների անցկացման ձևը, ասել եք սանկցիաներ կներեք, ասում ժողովուրդն ինձ ընտրել նախագահ, ասում են, բայց ես հա դեռ լավ ասում եմ, դա նորմալ ընտրի, թող դնեն քրեական դնա արտահայտ 700,000 ձայն է ստացել, ինչ մտնոլորտ, իրան գիտեն, որ այդ 700,000 ձայնի 70,000-ը չեն հավաքել։ Ես ուզում եմ, որ ժողովուրդը այսօր այս վիճակում, երբ որ ասենք տենց հազարներեցում դոզայի տակա, դա դա քննարկական է տալի ժողովրդին, ասենք ո՞վ ասես դոզը, դա ասես հակառակը դոզը չէ, եթե դի պատգամավորը ուզում է մտի իր գործի տեղը վիրավորում հայ հայում են, դա դոզա չի, մենք չա։
Ինչա պատասխան։ Չէ, ինչա, ասեք ինչա։ Նորմալ եք ընդունում։ Չէ, ես նորմալ չեմ ընդունում, որ հայերում են։ Բայց մարդիկ են։ Եվ ինչ։ Եվ այդ մարդ ուրեմն քվյարկն շարունի չունի, բա այս մարդիկ են, երբ որ այս մարդը դուստ կա դոզայից, հա, կներեք, այս մարդը դուստ։ Բայց ո՞վ է որոշողը, դուք եք որոշել։ Ես չեմ որոշել, դուք եք Նիկոլ Փաշինյանն է որոշել։ Դեռ մնաս մի մեկ էլ, դնեի Նիկոլ Փաշինյանը մեկ-մեկ, կներեք, մտնում է ուղիղ, եթե քե ժամում եք կարող է ողորտին հանի։ Ես միապնի եկեղեցու վրա, մի րոպե։ Ես Շարլի Թագմանը, Շարլի Թագմանը, կաթողիկոսի անունը ինչի՞ չտվեց։ Ինչի՞ պիտի տար։ Այսինքն, իսկ ինչի՞ դա կաթողը, իմ անունը ինչի՞ չտվեց։ Ձեզ կաթողոսյանը մեկ աշխարհի երկիրն է, մեր հետո ինչ ինստիտուտա։ Այս երկրում, այս երկրում աշխարհի երկիր չի։ Այս երկրում բացի հավատացյալներից կան աթեիստներ, որոնք հավասար իրավունքներ ունեն, եւ երբ որ վարչապետը կտար կաթողոսյանը կմիավորեն այս երկրի քաղաքացիների մի զգալի մասին, որոնք աթեիստ են։ Բացինքն եթե կներեք, բանը, դա մած կապչուն է, մակրոնը տալիս է, մակրոնը դու ապրոթ ու իր համար որոշ, իր քաղաքացիները ինչ անում։ Դե ինչ ասա։ Այսքան դա քեն բանը, բայց ազատ դի չի կապում, որովհետեւ հարցակվել էին, մտել էին, ասենք վեհարան, դուք ողջունում եք այդ։ Ինչի են մտել այդ վեհարան։ Այդ հարցը ընդհանրապես չի ուզում ես ձեզ ասեմ, մտել էին, չեն մտել, թող իրանք դնեն, իրանք որոշեն։ Դե մի մասնավոր հարց է, դա ինչ է դես հարցը։ Դե մոտ կավական 6 գործ, դրանից այդ ժողովուրդը մտնի ձեր տուն, ինչո՞ւ բան որոշի։ Կմտնեն, եթե օրինական է, ուրեմն դա օրինական է, ասիսկո ասել է։ Դե դա կաթողիկոսը դիմի դատարան է, ասիսկո փոքր հիմա մեկը դիմի կաթողիկոսը դիմի դատարան։ Դե լավ, ճոզը դա չէ, ի՞նչ է, հիմա այս հարցը ի՞նչ կապ ունի ստեղ։ Ես եթե ուզում ասեմ, որ կները Նիկոլ Փաշինյանի իշխանության օրոք վարկաբեկվում է եկեղեցի։ Չի վարկաբեկվում։ Ո՞նց է վարկաբեկվում։ Եկեղեցին արդեն ինքնավարկաբեկվել է վերջին 10 տարվա ընթացքում։ Վերջին 10 տարվա ընթացքում եւ այդ ձեր նշած դեպքերը դա հետևանքը վարկաբեկվում է երբեք։ Դե լավ, ոչ մեկը չի արել, նույնիսկ թշնամին մտել է այդ ձևով չի պահել իրեն։ Այսինքն ձեր հիմա դուք ուզում եք ասել, որ Նիկոլ Փաշինյանը դրա այդ մարտածան արու վեհարանի վրա։ Իհարկե, բայց նշանակեցին մեկին ռեկտոր, նշանակեցին մեկին ռեկտոր, տարած Նիկոլ Փաշինյանի կարող է նշանակել։